այն միջոցառումները, որոնք որ իրանք իրականացնում են, մենք պետք է պարտադիր բոլորին գնանք մատ, մենք չունենք այդ որոշումը։ Գիտեք, դա Սերժ Սարգսյանի գնահատականն է։ Ես իհարկե չեմ կիսում այդ գնահատականը։ Մայրիկ հասկան, իրանք ընդդիմություն են թե չէ։ Այդ դրությունը որևէ մեկը չի կարող մեզ նման, ուրեմն նման հայտարարություն հնչեցնի մեր հասին, որևէ մեկը չի կարող։ Մտածում որևէ երկրում, այսպես մի օրվա մեջ գալիս է ընդդիմություն իշխանության, ես կարծում եմ քաղաքական դաշտում լինելու են վերաձևումներ, ընդդիմադիր դաշտում։ Բարձրացած իրավունք TV-ի աղավարում հյուրընկալել ենք հայրենիք կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանի շնորհակալություն պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Հարությունյան, 3 աղմկոտ հայտարարությամբ հանդես եկավ ձեր կուսակցության ղեկավարը Արթուր Վանեցյանը եւ այսպես ասած հայրենիք կուսակցության անդամները 1 օր ժամանակ տվեցին այս հայտարարությունը մարսելու համար։ Ինչ մոնիթորինգ եք արել եւ ինչպիսին են արձագանքները։ Ես կարծում եմ արձագանքները բավականին լավն են, մենք տեսանք, որ շատ շատերը ես հանգիստ կարող եմ ասել, ճնշող մեծամասնությունը ողջունեց Վանեցյանի կողմից մանդատի ծրաժարվելը, ու դա իրենք բնական էր սպասել էր, քանի որ Վանեցյանը ասել էր, չէ՞, որ այս ազգային ժողովում ինքը այլևս անելիք չունի ու խոսքի տեր եղավ, եւ ինչպես նաեւ նույն դաշինքի ավարտի մասով պատիվ ունեմ դաշինք այլևս գոյություն չունի, այս մասով նույնպես որևէ ուրեմն չհասկացվածություն չեղա, այսինքն մենք շարունակում ենք մեր գործունեությունը, այն ինչ որ հայտարարել ենք, այդ հայտարարություններին տեր ենք ու շարունակելու ենք, ուրեմն տեր լիներ նաև մեր հետագա հայտարարություններին, այնպես որ բավական լավ ընկալում եղավ, ինչը եւ կրկնում եմ, պետք է այդպես էլ լիներ, որտեղ մարդիկ գնահատում են անկեղծությունը, խոսքին տեր լինելը։ Գիտեք, քաղաքականության մեջ ինչ որ տարբեր կարծիքներ կասում են, քաղաքականությունը անբարոյականություն, այ որ խոստանում ոչինչ կարող ես խաբել, չկա նման բան։ Անբարոյականությունը, եթե զբաղվում են անբարոյականները, խոսքը դրժելը ուրեմն հարգի չի եղել ու չի կարող լինել, դա կլինի քաղաքականության մեջ, քաղաքականությունից դուրս։ Իսկ մեր պարագայում ուրեմն մենք մեր սկզբունքներին հավատարիմ շարունակելու ենք մեր գործունեությունը։ Տեսեք, շատերն ասում են, որ բոլորս էլ գիտենք, որ Արթուր Վանեցյանը չի վերադառնալու խորհրդարան, այս արմավանական կալ չէր, բայց չենք պատկերացնում, որ այս փուլում, հա, կարծում ենք աշնանը կլինի եւ այլն եւ այլն։ Ինչով էր պայմանավորված հիմա նման, այսպես ասած, հայտարարությամբ հանդես գալը։ Գիտեք, ցանկացած գործողություն բնականաբար ունի իր տրամաբանությունը, իսկ եթե եղել էր հայտարարություն, որ չեմ վերադառնալ, ասենք ինչի սպասենք, օրինակ միջև աշու, ինչի սպասենք, հա, դրանք այդ նույնն է, ոնց որ ասենք, դեք գուցե աշնաններ գնար ծմրանը մանդատից հրաժարվել։ Իսկ Հայաստան խմբակցության պատգամավորներն ասում են, այս մանդատները մեզ պետք են, որ օգոստոսին անվստահություն հայտնենք Նիկոլ Փաշինյանին, մենք պետք է այս կորցիկակազմից օգտվենք։ Մենք հարգանքով ենք մոտենում եւ Հայաստան դաշինքի եւ այլևս պատիվ ունեմ դաշինքի մեր նախին գործընկերներին, ազգային ժողովում, իսկ առհասարակ քաղաքական դաշտում մեր նաև այսօրվա գործընկերներին, մենք հարգանքով ենք մոտենում իրենց մոտեցումը, իսկ ով ասել, որ պետք է բոլորը մեր օրակարգով շարժվեն, չկա նման բան, կամ մենք հակառակ այլ քաղաքական ուժերի, այն մի քաղաքական ուժ ունի իր օրակարգը, իր պատկերացումները, ու այդ պատկերացումների շրջանակում ուրեմն շարունակելու են իրենց գործունեությունը։ Արթուր Վանեցյանի հայտարարությունը նախորդել էր Գագիկ Ջահանգիրյանի աղմկոտ ձայնագրությունը, որտեղ անդրադարձ կար, հա, Արթուր Վանեցյանին, ըստ էության Ջահանգիրյանն ասում է, որ ես պատրաստ եմ կանգնել Արթուր Վանեցյանի կամ Արթուր Ղազենյանի կողքին։ Ինչպես եք վերաբերում հայերենի կուսակցությունը այս հայտարարությանը եւ կարող է մի օր Ջահանգիրյանին տեսնենք ձեր կողքին։ Նախ այդ հայտնի ձայնագրության մասով եկի կարծանագրենք, որ մեկ անգամ եւս ակնհայտեց եղանք, որ այս իշխանության համար օրենք, ժողովրդավարություն, այդ ամենը երկրորդական է, կա ինչ որ իջեցնում են պատվեր,
ու շարունակում։ Ես էլ եմ ասել, կրկնեմ եւս մեկ անգամ, Հայաստանում երբեք դատական համակարգը, ինչպես անկախ լիարժեք անկախ չի եղել, երբեք այդ դատական համակարգով չենք հիացել, բայց այսօր, գիտեք, այսօր ուղղակի ավելի ողբալի վիճակում է, քան երբևէ եղել է։ Տարիների ընթացքում, գիտեք, շատ նորմալ է, երբ որ փոխվում է իշխանությունը, գալիս է նոր իշխանություն, ինքը պետք է ավելի լավացնի երկրում կյանքի որակը, ավելի կայացնի ինստիտուտները։ Վերջո այդ ինստիտուտները կլինի դատական համակարգ, թե ցանկացած այլ համակարգ, ժամանակի ընթացքում է, չէ՞, կայանում։ Մենք հիմա ականատես ենք լինում նրա, որ մեր մոտ ժամանակի ընթացքում ոչ թե կայանում են, այլ եկան ու սկսեցին քանդել ամբողջությամբ։ Այնպես որ ինչ վերաբերում, նախ դա փաստ է։ Շատ են, չէ՞, իշխանությունները հղում անում արևմտյան միջազգային իրավապաշտպան կառույցները մատնանշում, այ Հայաստանում դատական համակարգը, չգիտեմ, վետինգը, մյուսը, մյուսը, սահմանադրական դատարանը, քանի գնում ինչ-որ բարելավում, լավանում է։ Ուրեմն, ԵՄ-ը ներկայիս դեսպանը, այդնի տիկինը, չգիտեմ, Ամերիկայի դեսպանը, այլ դեսպաններ տարբեր միջոցառումների ժամանակ մատնանշում են։ Հա հիմա մենք տեսանք, որ այդ ամեն ինչ ուրեմն փուչիկ է։ Ու այլևս դնում են, անում են իրենք։ Իհարկե, այլևս, այլևս ուրեմն չկա այդ ֆոնին նկարվելու որևէ շանս։ Այսինքն պետք է թարգեն մտածել, որ կարան գնան դատական համակարգը մատնանշեն, ասեն, այս իշխանության ժամանակ դատական համակարգը ավելի լավացել է, չգիտեմ, ավելի կայունացել է։ Ու ես ասեմ, գիտեք, մի քիչ կարող է որոշների համար դա այդքան էլ ընկալելի չլինի։ Վաղը մենք գիտենք, չէ՞, տարբեր այս 30 տարի շարունակ գնում են Հայաստանից դուրս, հանձնվում են այլ եվրոպական, ամերիկյան երկրներում, ապաստան են խնդրում, ասում են, որ քաղաքական անազատությունները, քաղաքական ազատությունները չկա Հայաստանում, ճնշումներ կա, սա եւս մեկ ուրեմն միջոց է լինելու, որպեսզի մատնանշեն, ասեն, այ տեսեք, ուրեմն Հայաստանում դատական համակարգ, այսինքն ինչ որ առումով սա թեկուզ փոքր չափով նպաստելու է արտագաղթին, բայց էլ եմ ասում, մենք այն վիճակում ենք գտնվում, որ ամեն մի փոքր թվացյալ փոքր խնդիրը մեր համար արդեն շատ մեծ է, որտեղ ծայրահեղ ծանր վիճակում ենք գտնվել։ Բայց ես վերադառնամ իմ հարցին, Ջանգիրյանին պատկերացնում եք ձեր փոքրին։ Ջանգիրյան, գիտեք, կարծում եմ ակնհայտ է, որ չենք պատկերացնում, չկա նման, ուրեմն ոչ շփում կա, ոչ որևէ ինչ-որ, որևէ ֆորմատով չկա համագործակցություն։ Մենք տեսնում ենք, որ տվյալ դեպքում Ջանգիրյանը ինչ ֆունկցիա է իրականացնում իշխանության համար։ Հիմա ոնց կարանք մենք պատկերացնենք իրեն մեր կողքին։ Այստեղ խնդիրը շատ ավելի խորքային է, ես հասկանում եմ, եղան շահարկումներ, ասում են, այ տեսեք, նայեք իշխանության կարկառունները եզրեր են գտնում կամ ինչպես են արտահայտում Վանեցյանի մասին։ Ժորժ ջան, շատ շատեր են այս իշխանությունից, տարբեր զրույցների ժամանակ, փակ իրենց ներքին հանդիպումների ժամանակ, ասում պատրաստակամություն հայտնում, ասում են, որ Նիկոլից ազատվելու համար, լինելով ուրեմն բարձրաստիճան պաշտոնյաներ, համաձայն են գտող Վանեցյանը գա, գնանք միասին, չգիտեմ, տեսել ենք Վանեցյանի եւ այլն գործունեությունը։ Հիմա այդ դա չի նշանակում, որ մենք բոլորի հետ շփումների մեջ ենք, կամ չգիտեմ, ամեն ինչից ինչ-որ դա պայմանավորվածություններ են եւ այլն։ Կամ եղել են, հիմա ամեն մեկը իր ցանկություններն ունի, իր համակրանքներն ու հակակրանքներն ունի, այնպես որ ես առումով, բայց փաստը նա է, որ նույն Ջանգիրյանը հասկանում է ինչ ղեկավարի է տվյալ դեպքում ինքը ծառայում։ Պարոն Հարությունյան, ըստեյության առաջինը դուք եք, հա, ազատության հրապարակում, եւ առաջինն էլ դուք եք դուրս գալիս այս շարժումից։ Ի վերջո սրանով պարակտվելու վտանգ չեք տեսնում ընդդիմադիր շարքերում, հա, որովհետեւ քաղաքական ուժերը, այսպես ասած, բարյացակամ վերաբերեցին այս հայտարարությանը, բայց հանրությունը կարող է սխալ ընկալել։ Գիտեք, այո, առաջինը մենք ենք ազատության հրապարակում,
Հետո դիմադրություն շարժումը դուրս եկավ փողոց, մենք ի սկզբանե էլ հայտարարել ենք, որ սա ապակենտրոն, ուրեմն պայքար է, այսինքն տարբեր ընդդիմադիր ուժեր, տարբեր ֆորմատով, տարբեր ժամանակահատվածում դուրս են եկել պայքար, ինչ շատ նորմալ էր, ու հիմա էլ է նորմալ։ Երբ որ դիմադրություն շարժումը արդեն եկավ Ֆրանսիայի հրապարակ, պատկերացնում չէ, այս կողմում օպերայի, այս կողմում ուրեմն մի կողմում հայրենիք ուսահատություն է Վանեցյանի գլխավորության, մյուս կողմում Ֆրանսիայի հրապարակում դիմադրություն շարժումը, ոնց կլիներ ենք ասում, որ այսպես 100 մետր հեռավորության վրա։ Մենք մեր ամբիցիաները դրել ենք մի կողմ, գնացել ենք, առավելագույն ենք արել այդ պայքարում, որտեղ Ֆրանսիայի հրապարակում միայն դիմադրություն շարժումը չէր, այո, առաջնորդում էր դիմադրություն շարժումը, մենք դա ընդունում ենք, մեր մասնակցել ենք առավելագույնը, արել ենք ինչ կարող ենք անել, մենք մեր արածից չենք հրաժարվում, մեր բաժին պատասխանատվությունից չենք հրաժարվում, իհարկե որոշումների կայացման ինչ որ մի մասով մենք ունեցել ենք մասնակցություն, բայց ամբողջական մասնակցությունը, որոշումների կայացումը, պատասխանատվությունը եղել է իհարկե դիմադրության շարժմանը։ Իսկ ով ասել, որ մենք այսպես վերջ կամուրջները այրել ենք ու մեր ճանապարհները բաժանված են, մենք էլի վերադառնում ենք ապակենտրոն պայքար, հիմա տեսնում ենք, չէ, դիմադրություն շարժումն էլ, ուրեմն մեր կուսակցությունն էլ, հանրապետականն էլ, տարբեր հազարավոր քաղաքացին, այսինքն էլ Ֆրանսիայի հրապարակում չկա նստացույցը, վրաները տեղադրված չէ, այսինքն ժամանակ առ ժամանակ տեղ ունենան։ Բայց շարունակեք եք դիմադրություն շարժման հետ, այսպես ասած, քայլել Երևանի փողոցներում կամ հուշկու հանրավակներին մասնակցել։ Ուրեմն չեմ բացառում, որ կլինի հանրահավաքներին մասնակցություն, բայց այս պահին չկա որոշում, որ այն միջոցառումները, որոնք որ իրանք իրականացնում են, մենք պետք է պարտադիր բոլորին գնանք մասնակցենք, մենք չունենք այդ որոշումը, իրանք, ինչպես ասեցի, իրենց օրակարգ ունեն, մենք մեր օրակարգը, բայց այստեղ ամենագլխավորը եւ մենք եւ դիմադրություն շարժումը եւ այլ ընդդիմադիր իրական քաղաքական ուժը բոլորս ունենք մեկ գլխավոր նպատակ, գլխավոր օրակարգ, դա այս իշխանության հեռացումն է։ Այս առումով բնականաբար ոնց որ համագործակցել ենք, այնպես էլ շարունակելու ենք համագործակցել, բայց պետք է օբյեկտիվ նայենք։ Հիմա պատկերացնում եք, հայրենիք ուսահատությունը սկսելու է իր գործողությունների շարքը, այլ ընդդիմադիր ուժեր գուցե կան մասնակցեն մեր իրականացրած, մեր կողմից իրականացվելիք գործընթացների, ու մենք ասենք ակնկալենք, որ չէ, բոլորը պետք է գան մասնակցեն, բոլորը կրեն ամբողջական պատասխանատվություն։ Այդպես չի, այդպես չի աշխարհի որևէ երկրում, շատ նորմալ է քաղաքական գործընթացը քաղաքագիտության կանոններին համապատասխան, այնպես որ պետք է հանգիստ նայել ու շարժվել առաջ։ Պարոն Հարությունյան, եկեք այս մասով էլ, հա, անկեղծանանք։ Սերժ Սարգսյանը ասաց, որ դիմադրություն շարժման առաջնորդը Իշխան Սաղաթելյանը, այս հայտարարությունը ազդեցություն ունեցավ հայրենիք կուսակցության այս որոշման եւ նաեւ հանրապետականի հետ կապերը խզելու համար, որտեղ կարծում եմ ձեր կուսակցության համար ձեր առաջնորդը Արթուր Վանեցյանն էր, ոչ թե Իշխան Սաղաթելյանը։ Սերժ Սարգսյանը ասաց, որ ընդդիմության առաջնորդն է, ոչ թե դիմադրության շարժման, ես այդպես եմ հիշում հայտարարությունը։ Գիտեք, դա Սերժ Սարգսյանի գնահատականն է, ես իհարկե չեմ կիսում այդ գնահատականը, բայց նաև պետք է, գիտեք, եղան որոշակի քննարկումներ, ասացին գուցե նկատի է ունեցել Ֆրանսիայի հրապարակը, ես հիմա չեմ ուզում այդ խոսակցությունները մեկնաբանել, քանի չեմ լսել երրորդ նախագահի պարզաբանումը, կամ ինչ նկատի ուներ, կամ ավելի մանրամասն է, որտեղ տարբեր հարցեր է առաջացել հասարակության տարբեր շերտերի մոտ, կարծում եմ կլինի որևէ ավելի պարզաբանը, որպեսզի ընկալելի լինի, բայց ինձ համար, մեր համար բնականաբար մենք չենք ասում ամբողջ ընդդիմության, ընդդիմությունը ունի առաջնորդներ։ Այս պահին ես չեմ կարող ասել այ կամ մեկը, որը
ընդդիմության, ողջ ընդդիմության առաջնորդն է։ Մեր համար բնականաբար մեր առաջնորդը Արթուր Վանեցյանը, հանրապետականի համար բնականաբար Սերժ Սարգսյանը։ Հիմա չգիտեմ, հիմա Հայաստան Դաշիքի համար իրենց առաջնորդ եւ այսպես, այնպես որ պետք է նորմալ նայել, կան տարբեր գնահատականներ։ Ինչ վերաբերում է նրան, թե այդ հայտարարությունը պատճառ եղավ, որպեսզի Դաշինքը, չգիտեմ, պարակվի եւ այլն, չէ, մենք Դաշինքը ըստ էության մենք պարզ հայտարարել ենք ժամանակին, որ իրավիճակային դաշինք էր հանրապետականի հետ, այսինքն այս իշխանությանը հեռացնելու համար մենք գնացինք այն ամենաանհավանական թվացող սցենարով, դրեցինք մեր երկու կուսակցությունները, դրեցին իրենց տարբեր հարցերի շուրջ տարբեր մոտեցումները, չգիտեմ, տարաձայնությունները, ամբիցիաները, ասին հանուն երկրի մենք պետքա գնանք ուրեմն վճռորոշ քայլ։ Մենք դա ասել ենք, եւ մենք եւ հանրապետականի մեր գործընկերը միշտ էլ ասել ենք, որ սա ոչ թե ինչ-որ գաղափարների երկարաժամկետ, չգիտեմ, ծրագրերի եւ այլն, այլ իրավիճակային, քանի որ երկիրը գտնվում էր ծանր վիճակում, հիմա էլ է գտնվում ծանր վիճակում, այսինքն պատերազմ, ընտրություն, այսինքն կա շանս փոխելու այս իշխանությունը։ Մենք գնացել ենք այդ միավորմանը, ձևավորվել է արդեն ազգային ժողովում խմբակցություն, պատիվ ունեմ խմբակցություն, դրանից հետո ներողություն, դրանից հետո մենք շարունակել ենք, երկու կուսակցությունները շարունակել են իրենց գործունեությունը առանցին առանձին, որտեղ ի վերջո մենք տարբեր կուսակցություններ են, իսկ քաղաքական դաշինքներ ընտրությունների ժամանակ դրանք շատ նորմալ են, էլ եմ ասում, ցանկացած երկրում, այսինքն ստեղծվում են դաշինքներ գաղափարական հենքի վրա, նմանատիպ դեպքերում իրավիճակային դաշինքներ են ստեղծում կամ ինչ-որ մի կոնկրետ ծրագիր իրականացնելու համար են դաշինքներ ստեղծում։ Հիմա դաշինքը չկա, մենք ինչպես ուրեմն դրությունից հետո հիմա առավել եւս շարունակել ենք մեր գործունեությունը առանձին առանձին, իհարկե հարգանքով մոտենալով միմյանց։ Մենք գիտեք հանրապետական ժամանակահատվածում եւ մեր կուսակցության եւ հանրապետականների միջեւ տարբեր մարդկանց միջեւ ստեղծվել են ինչ-որ ջերմ, ընկերական հարաբերություն, այսինքն մարդկանց հետ ճանապարհ ենք անցել, մենք էլ ճանապարհից չենք հրաժարվում, բայց հետագա մեր անելիքների մասով իհարկե մենք ունենք մեր պատկերացումները։ Հայերենի կուսակցությունը չի ուրեմն պատասխանատվություն կրել, կրում ու կրելու այլ քաղաքական ուժերի անցյալի համար, մենք գնում ենք մեր ապագան կառուցելու սկզբունքով, բնականաբար այլ քաղաքական ուժերը չեն պատասխանատվություն չեն կրում մեր համար, այնպես որ մենք գնում ենք մեր ճանապարհով։ Ինչո՞վ է կաշկանդում ձեր այդ ճանապարհին հանրապետական կուսակցության հետ համագործակցությունը կամ առհասարակա դիմադրության շարժման մեջ իրականացնելու այն պայքարը, որը դուք պատկերացնում եք։ Ահա, եթե նոր կորցիկակազմ եք իրարվելու, ինչու հնարավոր չէր այդ շարժման ներսում իրականացնել, երբ հարթակում էր նաև Արթուր Վանեցյանը, հա, գոնե առաջին շարքերում, այսպես ասած, պայքարի նաև Արթուր Վանեցյանն էր։ Նախ, այստեղ կաշկանդելու ու չկաշկանդվելու խնդիրը չի բացարձակ հանրապետականի մասով։ Նորից եմ ասում, մենք անկեղծ հայտարարել ենք, որ սա իրավիճակային դաշինք է։ Այնքան մենք ոչ թե դա այսպես ընտրությունները անցել է հետո ենք սկսել, մենք ասել ենք, որ դրել ենք մեր նախընտրական ժամանակահատվածում, երբ որ հայտարարվում էր, որ դաշինք է ստեղծում, դրել ենք մեր կուսակցական, քաղաքական շահերը, ամբիցիաները մի կողմ, հասկանում ենք երկիրը ինչ վիճակում է գտնվում, ուզում ենք մոբիլիզացիա ապահովենք, ուժերի համախմբում ապահովենք, որպեսզի ազատվենք այս իշխանությունից։ Քանի որ ընտրությունները միջոց, հիմա այդ ընտրությունները ավարտվել են, իրավիճակը փոխվել է, հետևաբար չկա նպատակահարմարություն, գոնե մենք չենք տեսնում պահելու այդ դաշինքը, առավել եւս երբ որ ազգային ժողովում
մենք այլևս չունենք ներկայացուցիչ, Վանեցյանը հրաժարվեց մանդատից ու էլ մնում էր Դաշինքը ինչ տրամաբանության շրջանակներում։ Մենք այստեղ կրկնում ենք բացարձակ անկեղծ ենք եղել հանրության հետ։ Հայտարարել ենք ու ըստ հայտարարության շարժվում ենք առաջ։ Հիմա ինչ վերաբերում է նրան թե դիմադրության շարժումը, մենք բնականաբար նախ ես մի քիչ այս Ֆրանսիայի հրապարակում շարժումը դա հասարակական ընկալման մեջ դիմադրություն շարժում է, քանի որ Հայաստան Դաշինքը Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ սա դիմադրության շարժումն է եւ այլն, բայց եթե մի քիչ ավելի քաղաքագիտական կանոններով նայեմ, դա կազմակերպիչ իհարկե պատասխանատու մեկ պատասխանատու ոնց որ մենք մեզ մոտ ընդունված է ասել դիմադրություն շարժումն է, բայց այնտեղ այդ ողջ շարժումը տարբեր արդեն նշեցի քաղաքական ուժեր, տասնյակ, ես վստահ եմ 100,000-ից ավել քաղաքացիներ են այնտեղ, հա, մասնակցում։ Հիմա բնականաբար մենք տարբեր ուժեր ենք, ունենք տարբեր մոտեցումներ մարտավարական քայլերի շուրջ։ Նպատակը ակնհայտ մեկն է, այս իշխանության հեռացումը ու առավել ևս երկիրը նոր ցնցումների չտանելը, նոր զիջումների չգնալը։ Իշխանության հեռացումը ամեն միջոց է։ Նպատակը երկիրը, որպեսզի անդադար չգնանք զիջելու, անդադար նվաստանալու, անդադար կորցնելու։ Հիմա տեսեք, բնականաբար իրենք ունեն իրենց մոտեցումները տարբեր հարցեր շուրջ, մենք ունենք մեր մոտեցումները, որտեղ հնարավորություն է եղել կոնսենսուսի, եղել է կոնսենսուս գործողությունների մասով։ Եվ որտեղ է չի եղել, կներեք, ի վերջո մենք հասկանում ենք, չէ՞, թե դու դիմացին ես տանձնել այդ պատասխանատվությունը, մենք էլ ասել ենք, մենք մեր եվս մեկ անգամ քաղաքական, կուսակցական դրոշները շահերը դնում ենք մի կողմ, հանուն նպատակի գալիս ենք, անում ենք առավելագին։ Այդ ժամանակ ամեն դեպքում դաշնակցության դրոշը առկա էր։ Ես չեմ տեսել, նկատվում էր։ Ես անկեղծ ասած չեմ տեսել, առաջ անգամ ձեզանից եմ լսում, որտեղ մամուլում է չեմ հանդիպել, որ դաշնակցության դրոշը, դե հիմա ինչ ասեմ։ Պարոն Հարությունյան, արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամանակ էլ, հա, բոլոր քաղաքական ուժերն ասացին, որ բոլորիս նպատակը մեկն է, այս իշխանությունը մերժենք, բայց ամեն մեկս ունենք մեր օակարքը, արդյունքում 20-ից ավելի կուսակցություն մասնակցեց, Նիկոլ Փաշինյանը վերընտրվեց։ Հիմա մտավախություն չունեք, որ էլի ստացվելու է նույնը, հա, ամեն մեկն ասի, մենք մեր պայքար ունենք, մեր ձևաչափն ունենք, արդյունքում միասնական վարչապետի թեկնածու չլինի ու երրորդ անգամ նորից Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, կարքենք վարչապետի պաշտոնը։ Նախ ընտրություններ, եթե հիմա հետ են գնում այդ ժամանակացված, այդ ձեր ասած 20-ից ավելի կուսակցությունների գուցե 20-ը, դրանք պրո իշխանական այն, հա՞։ Այո, հետական այդպես ցույց տվեց։ Հա, այսինքն եթե դու ասում ես, որ դու ընդդիմություն ես, ինչ-որ կես բերան քննադատում ես իշխանությանը, բայց ամբողջ քո ինչ-որ փոքր նույնիսկ կարողությունները ծախսում ես իրական ընդդիմության վրա, քննադատում, չգիտեմ, պիտակավորում, հիմա եկեք հասկանանք, իրանք ընդդիմություն են թե չէ։ Իհարկե իրենք կարող են ասել եւ չեն ընդունում այս մեր մոտեցումները եւ իշխանության, հա, իրենք էլ են ընդդիմություն, բայց եկեք հասկանանք, հիմա եթե այդ ուժերը ընդդիմություն են, ինչի՞ դու փողոց դուր չեն գալի առանձին, չեմ ասում մեր հետ։ Դա ի՞նչ քայլեր են անում այս իշխանությանը հեռացնելու համար։ Փոխարեն երկու հատ քննադատում են, հետո սկսում են ասել, դե գիտեք, այս իշխանությունը բան ավելի ընտրվել է եւ այլ եւ այլն։ Ինչ որ անհասկանալի դրա համար, նույնիսկ չարի շատ անդրադառնալ, բայց փաստը ստացվում է, որ այդ ուժերը, հիմա ինչ վերաբերում է, կներեք, ասում եք միասնական թեկնածու, չգիտեմ, միասնական, որպեսի լինի միասնական թեկնածու, որպեսի տարբեր, որպեսի ավելի մեծ արդյունք լինի, պետքա կայացվեն որոշումներ։ Հիմա մենք ակնհայտ չենք եղել այդ որոշումների կայացմանը։ Ինչ-ինչ պատճառներով։ Ես կարծում եմ, որ շարժումը ամբողջությամբ չի հաջողվել, որովհետև պետք է ժամանակ առ ժամանակ գնացվեր ավելի համարձակ լուծումների, ավելի համարձակ հայտարարությունների ու ավելի համարձակ քայլերի։ Հիմա այդ քայլերը չի արվել։ Ես չեմ ուզում
Գիտեք, այդ ողջ պատասխանատվությունը գցել մեր ընդդիմադիր մյուս գործընկերների վրա, համարենք, որ մի մասով էլ մենք ենք այդտեղ թերացել։ Ինչպես որ հիմա ձեզնից ավելի համարձակ քայլերի սպասենք, եւ ինչն էլ խանգարում դա անել հենց սկզբից, հա, երբ որ ազատության հրապարակում հենց առաջինը դուք եք եւ կարող եք այսպես ասած համարձակ քայլերով առաջացնել շարժումը։ Մենք միշտ ենք թող անհամեստություն չլինի, մեր քաղաքական ուժը, հայրենիք ուսակցությունը, Վանեցյանի գլխավորությամբ միշտ է, ուրեմն աչքի ընկել համարձակ քայլերով։ Այ հիմա քիչ առաջ խոսում էինք ընտրություն հետ, այս ժամանակ ասենք, այո, մենք այդ համարձակությունը ունեցանք, այդ համարձակությունը ունեցավ նաև հանրապետական կուսակցությունը, երբ որ ժամանակին մենք դաշինք կազմեցինք։ Երբ որ հետագայում արդեն հայրենիքի փրկության շարժումներ ստեղծվում, այդ ժամանակ նույնպես մենք միշտ պայքարի առաջնագծում էինք։ Երբ որ մենք դուրս եկանք, վերջերս Վանեցյանը հայտարարել դուրս եկավ ապրիլի 17-ին ազատության հրապարակ իրազեկման ակցիա անելու, որը շարունակ ամբողջ օրը անցկացնում էր ազատության հրապարակում, չգիտեմ, գիշերում էր ազատության հրապարակում։ Այ այդ հայտարարությունից ընդամենը 1 օր առաջ, երբ որ դուրս գա այդ փողոց մարդկանց ասել, իսկ հնարավոր է երկրում ընդդիմությունը նորից դուրս գա փողոց, մեծ ալիք բարձրանա, վստահ եմ շատերը ասելու են, չէ, ամեն ինչ ավարտվեց, ուրեմն այս Նիկոլը եկավ, մնաց, էլ չեն կարա սրանից ազատվենք եւ այլ եւ այլն։ Բայց տեսանք, չէ, մի քանի օրվա ընթացքում Վանեցյանի քայլից հետո երկրում, ամբողջ երկրում ինչ խոսակցությունների աժորտաժի թեմա առաջացավ ու մարդիկ սկսեցին քննարկել, այո, իսկ ով ասել, որ Նիկոլը պետք է մնա։ Այսինքն, այս շարժումը, որ ասենց Միսու Արյուն ստացավ, ընդդիմադի շարժում, այո, չեմ խոսում միայն Ֆրանսիայի հրապարակի մասին, այլ քաղաքացիների հասարակության այդ մեջ այդ քննարկումը գնաց, ընդամենը մի քանի օր Վանեցյանը գնաց որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքի տղա, Երևան քաղաքի տղա, որպես կյանք տեսած մարդ գնաց կանգնեց ազատության հրապարակում, ասաց, Ջորջ ջան, եկեք, մարդիկ եկան շփվեցին, այսինքն ցանկացած մեկը, ով իր կարծիք ուներ հայտնելու, ով հարցեր ուներ, գնում մոտենում էր այդ հարցերը ուղղում էր, ստանում էր դրա պատասխանը կամ կարծիք ուներ հայտնում էր, չգիտեմ, իրենց աջակցություն էին հայտնում եւ այլն։ Հիմա հարց են տալիս, այդ ո՞նց եղավ, այսինքն այդ մարդը կարողացավ, չէ՞, գնալ կանգնել շփվել մարդկանց հետ ու անհարցում սրա վերաբերյալ այլ կարծիք էլ կա։ Բնականաբար դաշնակցությունն էլ էր ասում, որ պիտի դուրս գանք փողոց, պատրաստվում ենք, հիշում եք, հա, անընդհատ մենք հարցեր էինք ուղղում, թե երբ է կի վերջը դուրս գալու փողոց, ասում էին շուտով, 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 ինչեւ Արթուր Վանեցյանը զատիկի օրն էր, հա, հենց եկավ ասեց, այսօրվանից սկսում ենք։ Կարծիք կա նաև, որ նա, այսպես ասած, ընդդիմության ծրագրերը, այսպես ասած, միանգամից խոչընդոտեց, հա, այն ինչ որ պատրաստվում էր, փաստի առաջ կանգնեցեց, ասեց, այսօր եկեք, միացեք, ու ըստ էության բոլոր պատգամավորները կամաց-կամաց եկան, ասացին, որ մենք ենք ձեր հետ, ձեզ աջակցում ենք, ուզած չուզած, այսպես ասած։ Ինչ կասեք այս մասին։ Նախ մի քիչ ձևակերպման հետ ասում եք, ընդդիմության ծրագիրը, իսկ ով ասել ընդդիմությունը միայն մի կուսակցությունն է կամ մի շարժում։ Դե խորհրդանում լավ սերտ համագործակցում է Հայաստանը պատմում։ Հա, իսկ ով ասել, մենք դրանից չենք էլ հրաժարվում։ Հիմա եթե ձեր խոսքում գիտեք մի տեսակ ակնարկար, որ իմանալով նաև իրենց ծրագրերը մենք շուտ ենք դուրս եկել, այդ նույնն է, ոնց որ իրան գիտեն մեր ծրագրերը, այնպես էլ մենք գիտենք իրանց ծրագրերը, այնպես չի, որ այդպես բան կա էլի, ինչ-որ միմյանց մրցելու կամ… Եթե մրցելու խնդիր ունենայինք մենք, Վանեցյանը, հայրենիք կուսա, ես ձեզ հավատացնում եմ, մենք չենք գա, չենք միանա, ուրեմն, Ֆրանսիայի հրապարակում այս պայքարին։ Ինչ չեք արել փողոց… Վստահ եղեք, վստահ եղեք, մենք այնքան գործիքակ կազմ կար, որ դուրս ենք եկել, դա կիրառենք, չկա նման խնդիր, որտեվ գիտեք, ընդդիմությանը տարբեր բաներում կարելի է մեղադրել, թե ում եւ մեզ։ Բայց մի հարցում, որ անկեղծ ուզում են, որ այս իշխանությունը հեռանա, դրանում կարող են քաղաքացիներ վստահ լինել։ Ես շատ պարզ ասեմ, ինքս էլ այնպես չի հիացած եմ,
այլ ընդդիմադիր ուժերի տարբեր որոշումներից, հայտարարություններից, գործողություններից։ Էնպես ես էլ շատ հարցերում ունեմ անձնական, հա, իմ անունից ասեմ, անձնական դժգոհություն ունեմ։ Շատ դեպքերում արտահայտել եմ, իհարկե ոչ հրապարակային, որտեղ որ դրա անհրաժեշտությունը եղել է։ Բայց ելեմ ասում, էլ այդ ամեն ինչով հանդերձ, ես վստահ եմ, որ անկեղծ են դիմությունը, խորհրդարանական ուժերը անկեղծ են իրենց պայքարում այս իշխանությանը հեռացնելու ցանկության մեջ։ Այլ հարց, որքանով են մեր գործողությունները արդյունավետ։ Հիմա բարձրանանք վերև, իջնենք ներքև, չգիտեմ ինչ բան, խոստումներ տանք, ինչ էլ ասենք, կա փաստ։ Այդ փաստը նաև, որ Նիկոլ Փաշինյանը այսօրվա դրության զբաղեցնում է վարչապետի պաշտոնը։ Կա նաև փաստ։ Չհաջողվեց Նիկոլին, չէ՞, հիշում եք, անդադ հայտարարում էր Արցախի նշաձողը հանձնել եւ չհաջողվեց, գոնե միջև հիմա հանձնել։ Արցախը ամբողջությամբ Ադրբեջանի, չգիտեմ, Սյունիքի միջանց տրամադրել։ Սա էլ կարծում եմ այստեղ մեծ ներդրում ունի այս պայքարը ընդդիմադիր տարբեր ուժերը։ Դիմադրության շարժման, այսպես ասած, հարավակներից մեկի ժամանակ հնչեց, որ ով է շարժման հետ չէ, Նիկոլ է։ Հիմա դուք, այսպես ասած, ես չեմ կիսում։ Դիսոնանս չեք զգալու առանձնանալով այս շարժումից։ Նախ չեմ կիսում այդ հայտարարությունը, որևէ մեկը չի կարող մեզ նման, ուրեմն նման հայտարարություն հնչեցնի մեր հասին, որևէ մեկը չի կարող, որովհետև մենք քաղաքական ուժ ենք, ով իր երկու տարվանից քիչ ավել պատմությամբ, այնինչ մեր կուսակցությունը ակտիվ գործունեություն է ծավալում, ապացուցել է, որ ինքը պայքարի առաջնագծի կուսակցություն, այսինքն այնպես որ այդ բեմից այլ հայտարարություններ են եղել նույնպես, որ ինձ համար ընդունելի չի։ Բայց այստեղ միգուցե նկատի է ունեցվել, որ եթե իրական դիմություն է, եկեք, չգիտեմ, միացեք, պայքարեք, բայց ձևակերպումը հաստատ լավը չի։ Ու նորից եմ ասում, որևէ մեկը չի կարող մեր հետ ինչ-որ նման դիրքերից խոսի։ Գիտեք, մենք կարիք ունենք նոր հարթություն փոխելու, ընդդիմություն, ընդդիմադիր քաղաքական ուժեր, հասարակություն, զրույցը, հա, հերական զրույցը ասեմ, դիալոգը ասեմ, որ ավելի պարզ լինի։ Շատ ենք խոսելու առաջիկայում մեր ծրագրերից, մեր պատկերացումներից, ոչ միայն իշխանության հեռացման մասով, այլ նաև ինչ է սպասվում։ Մենք ոնց ենք պատկերացնում Հայաստանի ապագա։ Օրինակ, ոնց ենք ասում, մենք մեզ ասում են, լավ, դու գնացիք, այս տարիները շարունակ, մենակ ես իշխանությունը ժամանակ չի, միշտ է այդպես է, տարիների ընթացքում գաղափարական պայքարը հետ ամղվել, ասել են իրավիճակը, ով եղել անդիմություն, ասել է մեր նպատակը անդադ հայտարարել, քննադատել իշխանության, բացել է, բերենք, հա, մենք կգանք, լավ, հիմա պետք ասես, ոնց ես լավը պատկերացնում։ Այ հիմա ո՞ւ մենք ինչ ենք ասում, առաջինը պետք է երկրում ապահովել կայունություն։ Այսինքն, երբ որ դու միջև հիմա ասում ես, որ մենք հլը սահմանային, ուրեմն սահմանում տարածներ ունենք, որ կահավորված չի, տարական պայմանները չկա, պարզ է, չէ, պոտենցիալ ներդրողը կամ այն մարդը, որ ներդրում արի, մտածում ասում նա ինչ վիճակը։ Երբ որ դու ասում ես խոստումներ տալ, հա, չստացի որ նախընտրական քարոզարշավի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանին դեռ չի հաղորդել։ Բացարձակ, ես չեմ կիսում։ Բացարձակ։ Հիմա բերեմ մի քանի օրինակ, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Հիմա մարդիկ նայում են, չէ՞, մեր, նայում են մեր հարցազրույցը, հարց առաջանում, ասում են, լավ, Նիկոլը վատն է եւ այլ եւ այլ։ Ընդդիմություն եկա, ո՞նց է պատկերացնում։ Հիմա ես մի քանի օրինակ բերեմ, մարդը չի, եթե չկա քո երկրում կայունություն, ավտանգություն, դու ո՞նց ես պատկերացնում, որ քո երկրում կլինի զարգացում։ Հիմա մի քանի ուղղություն ասում, ասենք, առաջինը պետք է բանակը ուժեղացնել։ Ինչ արվում այսօր բանակը ուժեղացնելու համար։ Այսինքն ի՞նչ է նշանակում, փող չկա, հա, թե աշխատանքներ չեն անում, որ բանակը ուժեղացվի, սահմանը ուժեղացվի։ Դե Ալիևն ասել է, որ չփորձվեք։ Տեսեք, խնդրեմ։ Հիմա մենք ինչ ենք ասում, օրենքի
ընդդիմադիր խմբակցությունները նախագիծ էին բերել, ասում են երկրի վարչապետը, հարդ գործնախարար Թոգան մի դեպքում 6 ամիսը 1, մի դեպքում երրամսյակը 1, հաշվետվություն տան, ինչ են բանակցել եւ այլ եւ այլ։ Հիմա Նիկոլը կանգնում ասում է, «Վայ, նշաձողը Արցախի կարգավիճակի պետք է իջեցնենք»։ Այլ իշխող ԿՊԱ-ական պատգամավորները ասում են, իսկ ով ասել, որ Ադրբեջանի կազմում Արցախը ապագա չունի եւ այլն։ Այսինքն մարդիկ պարզվում են, չէ՞, որ պատրաստ են Արցախը տալ ուրեմն Ադրբեջանին։ Մեր հասարակության մի հասուստն եմ ասում, դե լավ, Արցախ գտան, ինչ կազատվենք այդ խնդրից, Հայաստանը կգտնենք ուժեղանանք։ Զոր, չէ։ Հիմա մենք ասում ենք, ժողովուրդ ջան, Արցախը տվեցին, հաջորդ գալիս է արդեն Սյունիք, որտեղ հիմա տեսնում եք, չէ՞, զուգահեռ Սյունիքի միջանցքի հարցն է քննարկվում։ Լավ, ի՞նչ ենք անելու մենք։ Մենք, երբ որ ասում ենք, որ դա մեզ համար անընդունելի է, նշանակում է, սա մեր կարմիր գիծն է, մենք քաշում ենք այդ կարմիր գիծը։ Այդ իշխանությունը չի քաշում իր կարմիր գիծը, որ հասկանասի, այս մեր կարմիր գծերն է, պատրաստ ենք այս մասով բանակցելու, այս էս հարցերում մենք որևէ պատրաստ չենք բանակցել, որտեղ որևէ զիջման չեն գնալու։ Մենք այդ մասով նույնպես ասում ենք։ Հիմա խոսում ենք երկրում եւ զարգացնելու մասին։ Մարդուն այսօր ի՞նչ է պետք, աշխատա տեղ։ Ու կայունությունը մտնոլորտ երկրում, չէ՞, ոչ թե թշնամանքի ատելություն։ Միանշանակ թշնամանքի ատելության մտնոլորտը վերացնելու ենք, ու շատ պարզ։ Ինչպես ասում են, ինչպես ԿՊԱ-ներին, այսպես ասած, բացարձակ, հիմա մենք տեսնում ենք, չէ՞, տարբեր կայքեր, չգիտեմ, Perfect TV-ներից սկսած, որ ստացվում է լուրեր կետ վերջում su.net կամ չգիտեմ com։ Հիմա փորձեք այս կայքերը, որոնք որ ատելություն թշնամանք են քարոզում։ Փորձեք գտնենք այդ կայքերը, գնանք դա դիտենք։ Հնարավոր է, իհարկե հնարավոր չէ, դրանք Հայաստանում չգրանցված կայքեր են, բայց չգիտես ինչի, ուրեմն զբաղված են ամեն օր այդ թշնամանքի ատելության քարոզով, երկրի ազգային անվտանգության ծառայությունը, այլ գերատեսչություններ, քայլեր չեն ձեռնարկում, ու ինչ մտածում եք, ինչ որ մեկը օթից վերմա փողա ծախսում Հայաստան, որ հայ այդ լուրերը, նյութերը գրեն, գցեն եւ այլն, ու որևէ մեկը չի կարողանում գտնի։ Այդ պարզ է, չէ՞, եկանք իշխանության, թե չէ։ Առաջինը զբաղվելու ենք դրանց բացահայտմամբ։ Ինչ ենք մենք հասկանում այդ ատելությունն ու թշնամանքը միայն ԽՊԱ-ականների մասով։ Այսինքն չեք հրաժարվելու Նիկոլ Դավաճան, այսպես ասած, կարգախոսներից։ Ախր հիմա որ օրինակ ասացինք Նիկոլ Դավաճան, այդ կարգախոսի չի խնդիրը։ Մեր խնդիրը մեր երկիրը պահելն է։ Հիմա ասենք Նիկոլը Դավաճանն է կամ Նիկոլը, չգիտեմ, Դավաճան Թուրքի Հայաստան, հա, կամ առանց Թուրքի։ Օրինակ ասում ենք, չէ, ինչ ենք ասում առանց Թուրքի Հայաստան։ Այդ արդը։ Բարդը չէ խոսքի նրա մասի, որ մի թուրք չգա Հայաստան գնա։ Այսօր մենք լավ գիտենք, չէ՞, ինչքան հայ են գնում, նույն Թուրքիա հանգստանալու, չի լինի մաշկա։ Առաջին հայացքից ներքին թուրքերի մասին է, այսպես ասած, բայց երկրորդ հայացքից էլ խոսքը նրա մասին է, ես մի անգամ դրա մասին կարծեմ, մի քանի անգամ երթերն ասում եմ, որովհետև Հայաստանի պետական հաստատություններում չպետք է ծածանվի Թուրքիայի դրոշը։ Հասկանում եք, այսինքն եթե այս իշխանությունը ուզում է արտաքին քաղաքական կուրսը փոխել, Թուրքիայի հետ, չգիտեմ, բարեկամությունի բեր հաստատել, զիջելով Արցախ ու ուրանալով Հայոց ցեղասպանությունը, մենք սրա մասին ենք ասում։ Որովհետև ասում ենք, լավ, այն ժամանակ որ ասում եք, չէ, Արցախը տանք, հիմա տվեցին, չէ, իշքան Արցախի մեծ մասը գնաց։ Լավ ենք ապրում, չէ, ավելի վատ ենք ապրում։ Անվտանգ ենք ապրում, չէ։ Հակառակը։ Պարոնացյան, այս 40-45 օրվա ընթացքում կարծես թե այս բոլոր խնդիրներին անդրադարձ եղել է։ Հիմա էլ ի՞նչ նոր ասելիք ունեք փողոցում։ Ի՞նչ նոր ասելիք ունեք։ Երբ երթերն էլ ընդունեք, որ սպառել են իրենց, ասենք 6-րդ անգամ կամ 16-րդ անգամ ԱԳՆ-ի դիմաց գնալը, ցույցանելը արդյունք չունի, ի՞նչ եք անելու, ի՞նչ նոր խոսք եք բերելու փողոց։ Ես քիչ առաջ իմ խոսքում նշեցի, չէ՞, որ մարդիկ ասում են, լավ, Նիկոլը վատնա, ծախել է, ծրագրավորած է տվել հողերը, մի մասը ասում է, ծրագրավորած չի տվել, թույլ է, չի կարողանում, որոշները ասում են, գցեցին խեղճ հարիֆի գրպանում, այդ վերջի ասորները սովորաբար Նիկոլական են, ասում են, մեր խեղճ, բանի գրպանը գցեցին նախկինը, Նիկոլին Քերենը ասում։
կամ քերին ասում, կամ խեղճ հարիֆ են ասում, կամ ասում են ցանկը տարան դրեցին, հումորային այդպես մենք իհարկե հումոր ենք, բայց մարդիկ ան դրան հավատում են։ Հիմա ասում ենք, ինչ պետք է ասենք։ Իսկ ինչ եք մտածում, որևէ երկրում, այսպես մի օրվա մեջ գալիս է անդիմություն իշխանության, իսկ մտածում եք մենք մեր հասարակության հետ խոսելու այլևս ասելիք չունենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, այ դուրս գանք ես մեր շփման շրջանակից դուրս, այնպիսի հարցեր կան, որոնք մարդիկ չունեն դրանց պատասխանները։ Դե հիմա հարցն ասեմ, բոլորը դիմությունը չունի, դիմությունը չունի այդ քարոշչա միջոցները, որ իրականությունը հասցնի հանրությանը։ Ու ասեմ ձեզ, որքան Երևանից հեռանում ենք, այնքան կա տեղեկատվության դեֆիցիտ։ Պատկերացրու եք, ասենք մարզերը, մարդիկ գնում են Առատից, իրանց, չգիտեմ, հողը, ջուրը, դաշտը, իրանց աշխատանքներն անում են, երեկոյան գալիս են մի հատ հաց ուտելու, չգիտեմ, հմեկ են լսում կամ մի երկու այլ ինչ-որ ժամանցային ալիքները, նաև ու քնում են ու կտրված իրականությունից։ Այսինքն, այո, մենք խնդիր ունենք, եթե մենք հասարակության հետ կարողացած լինենք ճիշտ աշխատել, շատերի հետ աշխատել, հավատացած եղեք, Նիկոլ վաղուց իշխանության չէ։ Հիմա գնալու եք մարզեր, այլևս գոյություն չեր ունենա։ Գնալու եք մարզեր, փորձելու հասկացնել, թե գնալու Երևանում էլ ենք լինելու տարբեր ֆորմատներով, ուրեմն շփվելու։ Մարդկանց հետ պետքա խոսել։ Գիտեք, ես ինքս երբ ազատության հրապարակում էինք Վանեցյանը, երբ հայտարարել էր, շատ էին տարբերվում են մարդիկ, ովքեր գալիս էին ազատության հրապարակ։ Ասեմ, ես նույնիսկ տեսել եմ մարդկանց, որոնք ամեն օր գալիս էին ազատության հրապարակ, բայց հետո չեկան Ֆրանսիա հրապարակ։ Սա շատ հետաքրքիր ցուցիչ էր։ Ո՞րն է ձեր առավելությունը, որ ձեզ չեն ասում նախկիններ։ Ընկալման, մենք չենք կարող ասել, որ մենք նախկիններ, որովհետև մենք նախկին չենք, չնայած մենք ես էլ եմ ասում, մենք մերժում ենք այդ նախկին ներկա։ Հիմա տեսեք այս իշխանության նայեք, հա, այս Նիկոլի ասած նախկիների ձևակերպը։ Մի պիտակ ունեք, ասել են 2018-ին Նիկոլ Փաշինյանի կողքին եք։ Դե հիմա մի ուրիշներն է ասում են բանը, բա գնացիք Սերժ Սարգսյանի հանրապետականի հետ դաշին կարեցիք։ Այսինքն մի մասը, այո, կա մի խումբ մարդիկ, ովքեր փոքր խում մեղադրում են, որ ասում են Վանեցյանը եղել է ԱԱՑՊ-ը, ուրեմն Նիկոլի իշխանության ժամանակ, մի ուրիշ խում մեղադրում է, ասում է գնացիք նախկիների հետ, Սերժի հետ դաշին քարեցիք։ Եկա, բա քաղաքականությունը մի տարբեր գնահատականներ, մենք նորմալ ենք նայում, ամեն մեկը մի ձևա պատկերացնում։ Դե մի ծաղկով էլ գարուն չի գա, հա, միակ մենակ մի կուսակցությունով շարժում սկսելը։ Միտքս ավարտել, հա, երբ որ ազատության հրապարակում ենք ու տեսնում ենք, հավատացեք, մարդիկ տարբեր խավերի մարդիկ են գալիս, տարբեր խավերի, այսինքն այնպես չի, որ մի խավներ գալիս, այնպես չի, այն քաղաքական այրերը, որ իրենց տարբեր կուսակցությունների ղեկավարներ, պատգամավորներ, հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, որ գալիս էին այնտեղ, ողջունում էին Վանեցյանի հետ, զրուցում էին, բայց մենք դա ուղի եթերով գնացել է, տեսել ենք, չէ՞, որ շատ շատերը հազարավոր, ես կասեի տասնյակ հազարավոր քաղաքացիներ եկել են, զրուցել են, այսինքն զրուցել են, հարցեր են տվել, պատասխաններ են լսել, սա ցուցիչ է։ Մենք խնդիր չունենք մարդամերջ դուրս գալու, ուր էլ գնանք, ինչ էլ մեզ մեղադրեն, մենք չենք կարող մի բան, որի համար խնդիր ունենք մտելու մարդամերջ, իդեմ գլուխներս կախելու, ինչ էլ արել ենք, ունենք մենք դեր արածի պատասխանները, ու բնականաբար մարդ ենք, ունենք նաև մեր սխալները, իսկ ինչի մարդ կա, որ սխալ չունի։ Իսկ մարդականակի խնդիր ունեք, պարոն Հարությունյան, ինչպես եք պատրաստվում, հա, այսպես ասած, հրապարակներ լցնել միայնակ մեկ կուսակցությամբ, թե համագործակցության եզրեր կլինեն ինչ-որ քաղաքական ուժերի հետ, որոնք էլի դիմադրությունից կառանձնան կամ դեռ այսպես ասած իրենց տներում սպասում են, կգան կմիանան ձեզ, օրինակ Արթուր Ղազինյան կամ ինչ-որ կան գործիչներ, որոնց հետ պատրաստ եք համագործակցել եւ միասնական, չգիտեմ, նոր դաշինք կազմել, միասնական ճանապարհ անցնել։ Օրեր առաջ ես հարցազրույցներից մեկի ժամանակ նշել էի, որ ես կարծում եմ քաղաքական դաշտում լինելու են
վերաձևումներ անդիմադիր դաշտում, ժամանակ մի տեսակ բան էր, չկար այդ պատկերացում, թե ինչ վերաձևումներ կարա լինի, հիմա մեկ անգամ եւս են իմ կարծիքը այս մասով կրկնում, որ ես կարծում եմ կլինեն վերաձևումներ, ինչ վերաբերում է հանրահավաք մարդկանց ապահովելու, չգիտեմ, հրապարակ լցնելու եւ այլ, մենք չունենք ինչ որ դրա կարիքը, մենք այլ կարիք, մենք այլ խնդիր ունենք, նորից եմ ասում, աշխատել մարդկանց հետ, իսկ այդ աշխատանքը տարբեր ֆորմատներ է ենթադրում, այլ քաղաքական ուժերի հետ բնականաբար համագործակցել ենք ու համագործակցելու ենք, գուցե կլինեն նոր համագործակցության ֆորմատներ, դա ժամանակը ցույց կտա, բայց որ նոր խոսքի, թարմ խոսքի, թարմ մոտեցումների կարիք կա, ես կարծում եմ այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել, հակառակ պարագայում այն գործիքակազմը, որը կիրառել է մինչ այսօր ընդդիմությունը այդ թվում եւ մենք ունենայինք լիակատար արդյունք, չունենք այդ լիակատար արդյունքը, իսկ մենք պրակտիկ մտածող քաղաքական ուժ ենք, մենք չենք վախենում առնչվել մեր սխալներին, լսելու կարծիքներ, հիմա այո արձերկա վերանայելու, մենք վերանայելու ենք։ Ի դեպ սխալների մասին, ընդունում եք, որ հայրենիք կուսակցությունը սխալվեց առնվազն իր նախընտրական ցուցակը կազմելիս, հա, Արթուր Վանոցյանից բացի եւս երկու հոգու տարակ ձեզ այդ խորհրդարան, մեկը պարզվեց ոչ ընդդիմություն է, ոչ իշխանություն, ուղղակի տեղ է զբաղեցնում, խոսքը Իշխան Զաքարյանի մասին է, եւ Թագուհի Թոմասյանն էլ ի հայտարարությունից հետո Արթուր Վանեցյանի ըստ էության չշտապեց մանդատը վայր դնել։ Իրեք ես մի քիչ շատ կառանձնացնեի ձեր նշած երկու պատգամավորներին, Թովմասյանի, Տիկին Թովմասյանի մասով մենք տեսնում ենք արդյունավետ աշխատանք, այսինքն լինելով մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, մենք բազմիցս տեսել ենք, որ Տիկին Թովմասյանը բավականին արդյունավետ աշխատանք է իրականացնում։ Այն առաջինի մասով ես իմ մասնավոր կարծիք կասեմ ու կհամաձայնեմ, որ դա եղել է սխալ, բայց դա հիմա այդ սխալը եղել է, պետք է ապագայում խուսափենք նմանատիպ սխալները կրկնելուց։ Ինչ անակնկալներ սպասենք ձեր քաղաքական ուժից օգոստոսին, դուք էլ ձեր վարչապետի թեկնածուի մասին կհայտարարեք, թե ինչ է լինելու։ Ախր, գիտեք, վարչապետի թեկնածուի մասին հայտարարել։ Դե, դիմադրությունն ասել է, որ օգոստոսին հայտնելու են։ Դա թող հայտնեն։ Հայտնեն, թող հայտնեն։ Ես կարծում եմ վաղուց պետք է հայտնած լինեն։ Ավելին, դա նորից եմ ասում, իմ սուբյեկտիվ կարծիքն է, եթե իրենք վաղուց հայտնեն, մի գուցե ավելի լավ ընթացք կամ ավելի նոր։ Դե Իշխան Սաղաթելյանը ամնատային նեղանալու եք գնալք, հա։ Չէ, դա էլ մարտավարական, հա, տարբերություններն են մեր ընկալման, իրենց ընկալման, այնպես որ բան։ Հիմա կհայտարարեմ, բարով հայտարարեմ, թող հայտարարեմ։ Մենք այլ խնդիր ունենք, ես արդեն նշեցի, ավելի շատ աշխատել հասարակության հետ։ Մենք համոզված ենք, որ լինելով նոր կուսակցություն, Վանեցյանը քաղաքականության մեջ երկու տարուց քիչ ավել է, այսպես պայմանական ասենք, նոր մարդ լինելով քաղաքականության մեջ, բայց լինելով փորձառու կադր, մենք ասելիք ունենք, մեր հանդեպ կա հետաքրքրվածություն, ու բնականաբար գնալու ենք այդ հետաքրքրվածությունները ավելի մեծացնելուն, ավելի ուժեղանալուն, ու մենք հաջողելու ենք, հայերենի կուսակցությունը ապագա ունի, ավելի մեծ դեր է ունենալու Հայաստանի քաղաքական կյանքում, մենք գնալու ենք այդ ճանապարհով, մենք երկու տարվա ընթացքում վաստակել ենք ուրեմն այն ծրագրերը, որ ուզում ենք ներկայացնել, մենք դա վաստակել, այդ իրավունքը մենք վաստակել ենք, այսինքն մենք ապացուցել ենք, որ ավելի շատ, ավելի մեծ դեր պետք է ունենան քաղաքական դաշտում, ավելի մեծ դեր ունենալու են քաղաքական դաշտում։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Շնորհակալ եմ։